ես արդեն անտանելը։ Քես կրակնան գցում ու չի էլ մտածում, հա, հետևանքների մասին։ Համջան, արտակնա էլի, ինչ պիտի լինի։ Արտակին չզանգես ու հետը չխոսես։ Լսի, Կորյուն, դու քո մտերիմ ընկերոջը չխնայեցիր։ Դու հիմա ինչ ինձ պիտի խնայես։ Բարև, Վարավիկ, շոքե։ Ինչ ես անում այստեղ։ Ու եթե դու մի անգամ էլ արգամին ներքաշես այս պատմությունների մեջ, ես երդվում եմ։ Ես ամեն ինչ կպատմեմ։